Ես տուն եմ գնում, ինչ բերեմ հետս։ Ուրեմն բեր հաց, պարտադիր սև, կաթ, պարտադիր թարմ, միս, պարտադիր դիետիկ, ձու, պարտադիր տեղական և սև բրինձ, պարտադիր մարանիկ։ Սիրում եմ քեզ, բա դու։ Պարտադիր։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիկ, մարանիկ։ Բարև ձեզ, սիրելի ներստայդող Գրգին եթերում է Քարից Փափուկերուստանախագիծը։ Ամեն օր դարբեր և ամեն օր առողջարար ուտեստներ առաջարկելով ծեր խոհանոցային քաղցր հոգսը դարձրել են իմը։ Այսօր միասին պատրաստելու ենք շնիցել, գոզի շնիցել և թարմ կարտոֆիլ։ Գնացինք։ Յուրաքանչյուր խոհարար ունի համեղ գերագրադեսակների պատրաստման իր գաղտնիքը, սակայն կա մեկ համընդհանուր չափանիշ, որը բոլոր պատրաստվող գերագրադեսակների ընդիր համի գրավականն է։ Դա փաղաթիչների բարձր որակն է։ Մարանիկ ընկերությունը սիրով ապահովում է այս կարևոր պայմանը՝ իր սպառողներին ներգայանալով միայն հատընդիր և բարձրագարդ արդատրանքով։ Լինելով Հայաստանյան փաթեթավորված ծավարեղենի շուկայի առաջադարներից մեկը, արդեն ավելի քան 20 տարի Մարանիկ ընկերությունն առաջարկում է ծավարեղենի ավելի քան 40 և համեմունքների 80-ից ավելի տեսակներ, որոնցում արգա են ինչպես ավանդական համարվող, այնպես էլ եզակի և հազվակյուտ արդատրանքներ։ Շնորհիվ արդատրանքի բարձր որակի և որդեգրած աշխատանքային սկզբունքների, ընկերությունը ձեռք է բերել համազգային վստահություն և բարձր վարկանիշ։ Ջեռոցում թարմ կարտոֆիլ։ Թարմ կարտոֆիլ 200 գրամ, սամիտ 1/2 կապ, կարակ 100 գրամ, պղպեղի մածուկ 1 ճաշի գտալ, լոլիկի մածուկ 1 ճաշի գտալ, շաքարավազ 1 ճաշի գտալ, օրեգանո 1 ճաշի գտալ, քրքում, քիմիոն, կարմիր պղպեղ, սև պղպեղ, խոշոր աղ։ Աշխարում կան ուտեստներ, որոնք ծագումնաբանության առումով վեճեր են առաջացնում, շնիցելը դրանցից ահավասիկ մեկն է, իտալացիք ասում են, որ այս ուտեստը պատկանում է իրենց, ավստրիացիք, վիեննացիք ասում են, որ ոչ, պատկանում է իրենց։ Հիմա առաջին հերթին շնիցելի մասին ասեցի, բայց մենք պետք է պատրաստենք թարմ կարտոֆիլը, որպեսզի ջերոց տանենք։ Ուրեմն եկեք կարտոֆիլը համեմեմ և տանենք ջերոց, հետո գրգին կանդրադառնանք շնիցելին։ Հիմա թարմ կարտոֆիլը, ինչպես գիտեք, արդեն սեզոնն է, շուկայում կարող եք շատ հանգիստ գտնել։ Շատերս այս տարբերակով պատրաստում եք, բայց այսօր ես մի քիչ տարբեր եմ պատրաստելու, դա է լինելու է համեմունքների տարբերությունը։ Մնացածը արդեն դուք էլ կարծում եմ, որ նույն ձևով պատրաստում եք։ Հիմա այստեղ մի քիչ օգտագործելու եմ բղբեղի մածուկ, մի քիչ կարակ, մի փոքր ձետ եմ ավելացնելու այստեղ, որ հեղուկ ինչ-որ մասա լինի։ Ամենաբես այս ամանի մեջ էլ պատրաստելու եմ, ավելացնում ենք քուրկում, այսօր օգտագործելու եմ մարանիկի հարուստ համեմունքներ, դարագից բավականին շատ համեմունքներ, ապա ավելացնելու եմ օրեգանո, սա կարող եմ թողնել քրքումը, շատ առողջարար է, ի դեպ ասեմ, նամանավանդ հնդիկները օգտագործում են մի կաթ, որի մեջ ամեն արաբոտ կարծեմ քրքում են ավելացնում և այդպես խմում են դա, քաղցկեղածին բոլոր երևույթների համար շատ-շատ լավ է, ասում են, դա աստված, որ մենք այդպիսի բաների չհանդիպենք, բայց դե պետք է առողջ ապրենք, առողջ ապրելակերպով, որպեսի նույնիսկ տենց բանել բադահի թեթև լինի։ Ուրեմն այստեղ հիմա իմ սիրելի սև բղբեղը, կարմիր բղբեղը, ավելացրեցի, հիմա կարտոֆիլն եմ ավելացնելու ու այսպես այս պինդ թանցրուկը լավ դրողելու եմ, որ ծածկի կարտոֆիլները,
Քանի որ գարակ է, ինքը արդեն ջերոց մտնելուն պես հալելու է։ Անշուշտ այստեղ մնաց եւս մի փաղաթրիչ, դա էլ աղն է։ Այս դեպքում օգտագործելու ենք խոշոր աղ։ Արդեն ես իմ խոհանոցում միայն ավելի շատ օգտագործում եմ խոշոր աղ։ Այստեղ նույնպես դա ենք անելու եւ ինչքան էլ ավելացեք սև բղբեղ, մի հատ էլ այսպես խոշոր տարբերակն եմ ուզում ավելացնել։ Ավելացնում ենք աղ, այսպես մի հատ խառնում ենք, խառնեցինք, վերջում ինչպես տեսնում ենք, սա միտուն եմ այստեղ, դա արդեն ջերոցից անելուց հետո պետք է ավելացնեմ, գնացինք ջերոց։ Ջերոցում թարմ կարտոֆիլ պատրաստման եղանակը. Պղպեղի և լոլիկի մածուկները խառնել, մեջը ավելացնել կարակը, ապա նշված բոլոր համեմունքները։ Թարմ կարտոֆիլը լցնել այս խառնուրդի մեջ, լավ խառնել, որպեսզի թանձրուկը լավ համեմի թարմ կարտոֆիլները, ապա ջեռոցում եփել, մատուցել կտրատած սամիթով։ Սիրով դեղեկացնում ենք, որ մեր գործընկերն է Թամարա ընկերությունը, որն ունի ավելի քան 30 տարվա պատմություն։ Թամարա ընկերությունը արդատրում եւ իր հավատարիմ սպառողին է ներկայացնում անարատ հունքից պատրաստված կատնամթերքի, բաղբաղակի, անուշահամ հրուշագեղենի եւ սարեցված կիսաֆաբրիկատների 120-ից ավել ապրանքատեսակներ, որոնց համալրումը նոր տեսականիով միշտ շարունակվում է։ Թամարա ընկերության արդատրանքի եւ հաջողության գաղտնիքը իր նվիրված եւ պրոֆեսիոնալ անձնակազմն է։ Թամարա, վայելեք քերակույն հաճույք։ Խոզի շնիցել։ Խոզի չալաղաչ 1 հատ, պաքսի մատ 1/2 ջրի բաժակ, ալյուր 1/2 ջրի բաժակ, հավկիտ 1 հատ, բուսայուղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, աղ։ Ուրեմն, թարմ կարտոֆիլը արդեն ջերոցում եփվում է, մենք անցանք շնիցելի գործին։ Հիմա ես վերցրել եմ շնիցելի համար խոզի չալաղաչ, այսպես չալաղաչը մի հատ ոսկորից պիտի ազատենք։ Դուք կարող եք խոզի սուգի վերցնել, խոզի սուգին այսպես փափուկ երկարավուն մսի կդոր է, բայց դա պետք է տանագով գլոր բացեք ու պետք է փափկացնեք, որտեղ ինքը մի քիչ եթե երկար երկվի, չոր րանում է։ Հիմա այս ոսկորը հանեմ, ապա այս չալաղաճը մեջտեղից կտրելու եմ եւ մսի մուրջ օգտագործելով վերաձեմ լանգետի։ Այսպես, այս էքսենց, այս յուղը ինձ պետք չէ։ Այսպես կդրում ենք, ահա մասիկ այսպես, հիմա ոչ շատ ուժեղ հարվածներով պետք է այս միսը տափակացնենք։ Մենք կաչտող մի զավակներ ենք, չենք վախի, մանր մունր փորձանքների չենք փախչի, մենք էլ փոքրուց մի սիրել ենք կաչություն, ինչ էլ որ լինի չենք անթուրջի բարդություն։ Մենք էլ փոքրուց մի սիրել ենք կաչություն, ինչ էլ որ լինի չենք անթուրջի բարդություն։ Ուրեմն արած զարգենք թմբուկ հաղթական, դանք թշնամուն մենք ծեծու չարտ պատվական, թող իմանան մենք չենք դառնա խաղալիք, այնպես մի ձեզ ենք, որ հիշեն հոր հարսանիք։ Ահա, հիմա միսը ձեզեցինք ծունել հետը միասին, հիմա այսպես, այս։ Միսը տատախում ենք առաջի հերթին ալյուրի մեջ։ Իդեպ ուզում եմ հիշացնել, որ մենք նախորդ եթերների ժամանակ միասին շնիցել պատրաստել ենք, բայց այդ շնիցելը պատրաստել ենք հավի մսով,
ընդհանրապես Ավստրիայում պատրաստում են խոզի մսով։ Այսինքն կարող ենք ասել, որ այսօր դասական շնիցել ենք պատրաստում։ Ուրեմն այդ պատմությունը գիսատ մնաց, ուրեմն իտալացիք ասում են, որ սա մեր ուտեստն է, Ավստրիայի ժողովուրդը ասում է, որ ոչ իրենց, բայց ըստ գրառությունների, ըստ տեղեկությունների, 15-րդ տարի տեղեկությունների իդեպ, Ավստրիայի ժողովուրդը իրավունք ունի, որովհետև ըստ այդ գրառումների ասում են, որ այս ուտեստը առաջին անգամ 1683 թվականին գերմանացի և լեհ զինվորներն են հայտնաբերել Վիեննայում։ Հիմա սա այսպես թաթախեցի, տեսեք, ծվի մեջ, ապա այստեղից թաթախելու ենք բաքսիմատի մեջ։ Ես այս գործողությունը անում եմ ընդհանրապես շնիցել պատրաստելիս երկու անգամ։ Հիմա բաքսիմատի մեջ մի անգամ այսպես թաթախեցի, ապա նորից պետք է թաթախեմ ծվի մեջ ու նորից բաքսիմատի մեջ և նոր տապակեմ։ Այսպիսով վրայի այդ շերդը ավելի հաստ է լինում և մսի ջրային հատկությունը չի կորչում։ Հիմա այսպես լավ բաքսիմատին թաթախելուց հետո վրան խոշոր աղ, խոշոր սև բղբեղ, մի քիչ կարմիր բղբեղ ենք անելու և տապակենք։ Կհանդիպենք մի փոքր անց։ Մարանիկ ընկերությունն առաջարկում է հարմարավետ փաթեթավորմամբ բարձրակարգ կակաո, որը յուրահատուկ համ և բույր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի և ըմբելիքի։ Ահավասիկ շնիցելը պատրաստ է, հիմա մեզ մնում է դա տապակել։ Տապակը տնենք, մի քիչ ձետ, թող ձետը տաքանա։ Այստեղ ինչպես գիտեք, աղ եմ ավելացնում, որ ձետը չթռնի։ Հիմա այստեղ սև բղբեղ, մի քիչ աղ։ Մեր կարտոֆիլն էլ պատրաստվում է, կարտոֆիլին միջամտելու ենք վերջում, ավելացնելու ենք լոլիկի մածուկ, մի քիչ ջրով և շաքարավազով բացելու ենք լոլիկի մածուկը, ապա վրան ավելացնելու ենք սամիտ և արդեն վերջնականապես պատրաստ է լինելու նաև թարմ կարտոֆիլը շնիցելի գողքին։ Գնացինք։ Ազգը մեր եղել է քաչերից քաչը, անարգել է գայձակների շարաչը, մենք էլ նրա զավակներն ենք հարազատ, էլ ուրիշ արանք չգա չգա մեզնիցատ, էլ ուրիշ արանք չգա չգա մեզնիցատ, մենք էլ նրա զավակներն ենք հարազատ, էլ ուրիշ ժարանք չգա չգա մեզնիցատ, ուրեմ նարաց զարգենք թմպուկ խաղտագան, տանք տշնամուն մենք ձեզ ու ճարտ բադվագան, թող իմանան մենք չենք դարնա խաղալիք, այն վեստի ձեզ ենք, որ հիշեն հոր հարսանիք, թող իմանան մենք չենք դարնա խաղալիք, այն մեսվի ձեզ ենք, որ հիշեն հոր հարսանիք։ Դապապամ, դապապարապապարարարարարարարարամ, դապապամ, բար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 arar Այսպես, այո, տեսեք, ուզում եմ թևից ես շրջեմ, որ տեսնեք։ Այսպես, մամ հիս երեսը։
խոզի միսը շատ ու շատ իր պետք է լինեք, խում չպետք է մնա, որովհետև հավի եւ խոզի միսը ընդհանրապես խում չենք ճաշակում։ Այդ հիմա պիտի տապակենք այս երեսը, ուրեմն կհանդիպենք ձևավորելուց։ Խոզի չալաղաճ պատրաստման եղանակը։ Խոզի ֆիլեն թաթախել ալյուրի մեջ, ապա հավկիթի եւ հետո պաքսիմատի մեջ։ Կրկին հավկիթի մեջ, նորից պաքսիմատի մեջ։ Այս գործողությունը կրկնել 2 անգամ։ Հետո տապակել բուսայուղի մեջ։ Ուրեմն մեր երկու ուտեստներ պատրաստ է կարտոֆիլ թարմ։ Տեսեք ինչ լավ արդեն եփվել է։ Հիմա այստեղ ինչպես ասեցի, մի հատ թանցուկ ենք պատրաստում։ Ոչ շատ ճրիկ։ Այսպես մի 1.5 ճաշիկ թալ տոմատի մածուկ, մի քիչ շաքարավազ եւ մի քիչ տաք ջուր։ Չել տակ ջուր կարող ենք շատ քիչ։ Այս խառնուրդը կամ հիմա, կամ մատուցման ժամանակ ափսեի մեջ լցնելու ենք կարտոֆիլների վրա։ Եկեք մատուցման ափսեի մեջ կլցնենք հիմա։ Սա էլ պատրաստեցի թթու վարունգունեի մարինացրած եւ մի քիչ մաղդանոս, խառնեցի թամարաֆուկի թթվասերով, սա էլ ստացվեց շնիցելի համար մի հատ խավարտ։ Սա այսպես դրենք, կող կդնենք շնիցել։ Հիմա կարտոֆիլներ մի հատ այսպես խառնենք։ Ինչպես ասեցի, սամիտը այստեղ ավելացնենք։ Այսպես։ Եվ դնենք մեր ափսեի մեջ։ Այսպես։ Թանցուկից մի քիչ այստեղ ավելացնեմ։ Մնացածն այստեղ։ Այստեղ խառնեցինք։ Վերջ։ Ահա եւ պատրաստ ենք։ Պատրաստ ենք մատուցելու։ Եվ ահա այսպես, այսօր միասին պատրաստեցինք խոզի շնիցել եւ թարմ կարտոֆիլ, գնացինք հասանք խոզի շնիցելի արմատները եւ ի հայտ բերեցինք, որ սա վիեննական ուտեստ է։ Ուրեմն ինչպես միշտ ասում եմ, խոհանոցում ձեր ժամանակը օգտագործեք ռացիոնալ եւ պատրաստեք առողջարար ուտեստներ, ինչպես մենք միասին անում ենք։ Ուրեմն առողջ եղեք, առողջ ծնվեք, բարյախորժակ կհանդիպենք։ Ընտրյալ հատիկ, համիգախտնիկ, մարանիկ։